13-ից մինչև դեկտեմբերի 2-ը 20 օր շուրջօրյա ուղիղ եթերում երկրի քաղաքական հասարակական գործիչները կճանապարհորդեն Հայաստանում։ Նրանցից 8-ը կուղևորվեն դեպի Հայաստանի հարավ, իսկ 8-ը հյուսիս։ Նրանք ունեն մեկ նպատակ՝ տեղեկացնել հանրությանը սահմանադրական բարեփոխումների և առաջիկա հանրակրվեի կարևորության մասին։ Բաց չթողնեք իրական մարդկանց իրական դիրքորոշումների ուղիղ պատմությունը։ Դիտեք շուրջօրյա Ամեկ Պլյուսի և Արմյուզի եթերում։ Մեր քաղաքական իրապատման առաջին օրն արդեն ավարտվում է։ Մեր մասնակիցներն այսօր անցան շատ երկար ճանապարհ։ Նրանք հոգնած են, սառած եւ ինչպես նաեւ քաղցած։ Դրա համար էլ արդեր զրույցները կշարունակվեն սեղանի շուրջ աշտարակցիների հետ միասին։ Ну, для этого надо заниматься тяжелой атлетикой. Կարտիկը ճիշտ է, թե չէ։ Ինչ որ բարեփոխումների մեջ կա, այդ ամուսնության եւ այլի վերաբերյալ։ Ինչ որ տենց կետ կա, բայց այդ հարցը կարգավորված է, այդ ձեր մտահոգությունը ես հասկանում եմ։ Չէ, բայց ես չգիտեմ էլ հարցը ինչու՞ն է, խնդրում եմ մի հատ բարձրանել հետո։ Բայց եթե կարելի է կենաց ասել մի հատ, հետո։ Սիրով, սիրով։ Հետո ասենք ընտանիքի համանդրա իրավական կարգավորումը։ Լա։ Հարգելի սեղանակիցներ, դոկտորներ, ես իսկը ցանկանում եմ մի կենաց ասել, որը կարող է շատերի համար թվալ շատ մեծ լավատեսության ժանրից, իրականությունից շատ հեռու կամ շատ կտրված, բայց դա գոնե ազնիվ խոսք է, որը բխում է իմ սրտից եւ վստահ եմ շատերի սրտից։ Մեր պետությունը 25 տարեկան է, անկախ պետությունը 24-25 տարեկան է դառնում արդեն շուտով պետականության գործընթացը, եւ մենք հարյուրավոր ձեռբերումների կողքին ունենք գուցե հազարավոր բաստողումներ։ Ես այդ բաստողումներից մեկը, եթե չասեմ առաջնային, բայց հաստատ առաջնայիններից մեկը կհամարեի այն, որ մեր երկրում առանց ինչ-որ մեկի կամքի, առանց ինչ-որ մեկի հատուկ նպատակադրմամբ ստացվեց այնպես, որ քաղաքական մշակույթը ձևավորվեց, բյուրեղացավ, զարգացավ, արդյունքում ստանալով մի կերպար, երբ որ քաղաքական մրցակիցները միմյանց մեջ ավանդույթի ուժով, իներցիայի թելադրանքով տեսնում են թշնամիներ, ոչ թե մրցակցություն, այլ թշնամներ։ Ցավոք սրտի մեր նորանկախ պատմություն դրա օրինակներ շատ է ունեցել, եւ այդ ամեն ինչի արդյունքում մենք մեծ գին ենք վճարել, նույնիսկ արյամբ ենք վճարել, լինելով փոկրատիվ ժողովուրդ։ Եվ այս առանձնական փոփոխությունների հանրակրվեն, իհարկե փաստելով, որ իմ տպավորությամբ հասարակության հետաքրքրվածությունը մեծ չէ, դա ունի օբյեկտիվ պատճառներ,
խոսեն ենք դրա մասին, ամեն մեկս մեր կարծիքն ունենք, բայց մի բան էլ է փաստում, որ այդ թշնամանքի կամ դիմակայության մեկը մյուսին ոչնչացնելու ներքին մղումը մի քիչ կարծես գոնե ին տպավորությամբ նահանջել է եւ այս ամեն ինչ շատ է ուրախացնում։ Մենք մեր գործընկերների հետ միասին ովքեր էստեղ են, ովքեր վաղը կմիանան, ամեն մեկ իր ասելիքն է ասում եւ մենք նաեւ փորձում ենք զուգահեռ ուղեց փոխանցել, որ մենք պարտադիր չի միմյանց թշնամի լինենք, կարող ենք նույն խնդրի մասին ունենալ տարբեր կարծիքներ, տարբեր կերպ ընկալել, նույն սուբյեկտիվ մոտեցումներ ունենալ, բայց դա դեռ չի նշանակում, որ լինելով փոքրատիպ ժողովուրդ, այդքան խնդիրներով շրջապատված, մենք պետք է մեկս մյուսին համարենք թշնամի։ Ես ուզում եմ բոլորս բաժակ բարձրացնենք, խմելով այն բանի կենացը, որ մենք մեր երկրում իզուր թշնամիներ ման չգանք, թողած ոնց ասվել է իրական թշնամիների, մենք տեսնենք մրցակիցներ, մենք փորձենք մրցել գաղափարների ոլորտում, հարգելով դիմացինին, գնահատելով դիմացինի կարծիք, ակնկալելով նույն հարգանքը նաև դիմացինի կողմից եւ այլն, ապագայի Հայաստանը միևնույն է այս ճանապարհով է ընթանալու եւ մենք հետո դառը հիշողություններով պետք է հիշենք ամեն մեկս մեր երկրին, մեր թույլ տված սխալները, մեկի հանդեպ շատ սուր ասված արտահայտությունը եւ այլն, ինչքան քիչ սխալներ մենք այդ առումով թույլ տանք, այդքան մեզ համար ինձ թվում է քաղաքական մշակույթի առումով ապագան ավելի բարյաջող ստացվի։ Եկեք խմենք ունենեն Հայաստանի կենացը, որտեղ մենք ներսում մեկս մյուսի մեջ թշնամի չենք տեսնի, չենք փնտրի, այլ լավագույն դեպքում տեսնենք մրցակիցներ, ում էլ պետք է մրցել բացառապես մտքի գաղափարների դաշտում, ոչ թե ֆինանսների, ոչ թե ուժի, ոչ թե զորբայության, ոչ թե ստիպման ինչ-որ գործողություններ անելու եւ այլն եւ այլն։ Ես առաջարկում եմ այդ Հայաստանի կենացը։ Այո, շատ ճիշտ է։ Գաղափարը միտքը շատ լավն է, իսկապես այսօր ուղղակի ժողովրդի այս երկու ուրեմն դրվագ եմ ուզում ասեմ, մի քանի տեղ հարցրեցին, ես ի՞նչ նորմալ է, որ այն ու ոչ է իրար հետ եկել է, սա շատ կարևոր բան է, այս պահին թվում է թե կա ինչ-որ հասարակ բան, այդ ի՞նչ մարդիկ են եկել են իրար հետ ինչ-որ տեղ են միգուցե կարող պայմանավորված բան, բայց դա իսկապես այդպես չի, ես ուզում եմ ասեմ, որ մեր երկիրը, որը որ ուրեմն ազատագրել է բավականի տարածքներ այսօր եւ մենք ամեն օր սահմանի զոհ ունենք, այդ երկիրը իրավունք ունի լուրջ առաջընթաց ունենա, մենք մեր պատերազմում Արցախի ազատագրության հարցում մեր հաղթանակները պետք է անպայման զուգակցենք տնտեսական, ասինքն եթե հայերս մենք տաղանդավոր ժողովուրդ ենք մեզ համարում կրթության, գիտության, արվեստի, հատկապես նաեւ ռազմի դաշտում շատ կարևոր է, մենք իրավունք չունենք շատ պարզունակ կյանքով ապրենք, մենք իրավունք չունենք անվստահության մտնոլորտ ունենանք եւ իրավունք ունենք անպայման, դրա իրավունք ունենք լավ ապրելու, ճիշտ կառավարելու մեր տնտեսությունը, լուրջ քայլեր անելու։ Ես ասել եմ, պրոբլեմների 50%-ը արտաքին մարտահրավերներով է պայմանավորված, ռուսական ռուբլու արտադրում, Հայաստանի տնտեսական կապեր, այսօր արտահանման պրոբլեմներ ունենք, այսօր ներգրումը ահագին կրճատվել է եւ այլ եւ այլը, բայց մի 50%-ն էլ կախված է կառավարությունից։ Երբ որ ես ցենց եմ ասում կառավարության մի շարք ընկերներ ինչ որտեղ նեղանում, բայց ասեմ ինչ, ասեմ որ 10%-ով է ձեզնից կախված, ասենք մի 50%-ով ձեզնից կախված չի բա, դու ինձ շատ կարևոր բան եմ համարում, ին կազմակերպվենք, ես չեմ ասում միանգամից կարանք շատ արագ առաջընթաց ունենանք, բայց մենք այդ ունակությունները ունենք, ուղղակի պետք է հայ մարդու տաղանդը պայմանը լինի, որ ռեալիզացվի, հայ մարդի հայ գյուղացի տաղանդավոր չի, հայ գիտնականը տաղանդավոր չի, մենք պետք է պայման ստեցենք, որ կարողանանք ռեալիզացնենք դա, եւ ես կարծում եմ այդ շանսը ունենք, բայց ես ինչի համար եմ սա ասում, այսօր ես մեր խաղաղությունը մենք շատ պետք է գնահատենք, որտեղ մենք սահմանում ունենք զոհող զինվոր, ես ուզում եմ մենք հոտենք այս խմենք մեր զինվորի կենացը, մեր զինվորի համար, որ կանգնած է սահմանին, անպայման խմենք եւ իմանանք, որ երբ որ խոսում ենք, որ ես որ ասում եմ Արտուր, որ ասում եմ փողոցից իշխանություն չեն տալիս դա, այսօր ես պարզ ասեցի, ով է պատրաստ, որ իր երեխան զոհի Բաղրամյան փողոցում եւ ինչի համար,
Պատրաստ եք սրան։ Դիշիկ, որ ես այդպես, ես որպես չէ խոսում ես, որ դրա համար եմ։ Հա, նկարը դա ճիշտ բան է, բայց եթե պետք է ուշադիր լինենք նաև իր նկարը, հասկանանք, որ այդ մենք մի օքի, երկու օքի էլ իրավունք ունենք, որ զոհվենք դեռ, ասում եմ, թե գնացինք սա պատրաստ էինք, ես ասես կներ, այդ սա վտանեմ, ոչ ինչն է այդ պատրաստ, ոչ իման այդ պատրաստ չէ։ Դաժախությունը պետք է լինի, եթե ցանկացած։ Այսինքն, Հայաստանը պետք է հասկանա, որ մեզ պետք է կոնսենսուս, համերաշխության մտնոլորտ, բայց ես երեմ կկնում, մենք այդ չենք կարող առաջ շարժվենք, եթե մեր սահմաններում անընդհատ անհանգիստ լինի։ Մենք պետք է կարողանանք հաղթահարենք դա, ես ուրեմն առաջարկում եմ, որ մենք մեր սահմանին կանգնած եւ ընդհանրապես նաեւ որտեղ որ կա զորամասեր, մեր բոլոր զինվորների կենաց խմենք հոտնկաս եւ նրանց ցանկանանք տոկունություն եւ տենց այն ինչ որ պահում են բարձր մակարդակով շարունակ։ Երկրի խաղաղությունը կարևոր է։ Այդ ամեն ինչը ասել եմ անդր շատ հավելում եմ, ճիշտ կողմություն է դայակի։ Պարոն է դիմյան, բայց միատ բան դիտարկում ամեն էլի ձեր ասած էտ կապարդությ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 ու Եթե կենաց սարան կասեք, ուղղակի անհրադարանալ է, նենց չի որ մարդիկ դուրս են գալիս փողոց զուտ իշխանություն ունենալու համար, օրինակ ես իմ ընկերները լիքը բազմաթիվ ակտիվ մարդիկ կան, որ դուրս են գալիս փողոց իրանց իրավունքները պաշտպանելու համար, անում գաղափարի։ Այո, իհարկե, դրա մասին չի խոսքը, դա պետք է։ Դրա դեմ կիրառվում է բռնի ուժ, որի մասին էլ խոսքը գնում է։ Սխալ է արել։ Իհարկե սխալ է արել, ես դրա մասին եմ խոսում։ Այո, սխալ է արել։ Բայց դա չի կարելի վերագրել։ Եվ սխալ է դրա սովորելու։ Որ մարդիկ գողացով այն ուզում գալ իշխանության։ Իհարկե ես ցանկացած խելացի գիտակից մարդ ցանկանում եմ ընդմիջան միջոցով գա։ 2008 թվականի տեղի ունեցածը ոչ թե մարդկանց պրոստը տակ փողոց է դուզվել, կեղծվել է ընտրությունը։ Եթե դրա մասին արդյունք, եթե չկեցվեն ընտրությունները մարդկանց մեջ հող չէ արդյունք։ Ուրեմն նոր մենք պարոն Մերխանյան հետ խոսում ենք, իբան էլ ես ավելացնեմ, եթե մենք ուղղակի ճաշի սեղանի շուշ խոսում ենք, եթե մենք տեղին ակնկալում ենք եւ ասում ենք, ու ես համաձայն եմ, որ աշխարհակաղակական այս միջավայրում, երբ որ մենք անվտանգության խնդիր ունենք ու մեր ճշտամին քնած չի խոշոր աշխարհ ենթանալու, ցանկացած ներքաղաղական լուրջ հնարավոր անկայունություն կարող է օգտագործվել, դրա կողքին ես նաեւ կհավելեմ, որ որևէ իշխանություն չպետք է թույլ տա իրավիճակը հասնի այնտեղ, որպիսի հասարակության մտքով անցնի նման գործողություններով իշխանության հարցը վիճարկելու համար։ Այսինքն, ստեղ պատասխանատվությունը միայն ընդդիմությանը չի, նաև իշխանությանն է, որևէ իշխանության։ Այսինքն, պետք է չհասցվի դա, այո, այո, որ հասարակությունը այլ երկ չունենա, քան մտածի, որ այդ ճանապարհով է հնարավոր լուծել։ Նաև այդ առումով բնականաբար մենք մեր ցորած սխալների դասեր քաղելը, եթե ուզում ենք առաջ գնանք, պետք է գնանք։ Ձյանա ջան, այդ ընտանիքի, հա գնա ձյանա, լավ։ Միանշանակ համակարծիք եմ, որ նաև իշխանությունը պետք է դրան գնա, բայց դրա գնալու առաջին պայմանը միշտ ընդհանրություն չկերծել։ Մարդիկ քեն անվստահությամբ տրամադրված էս գործ ընթացնել, որտեղ գիտեն գնացել են, ընտրել են, ուրիշ բան ստացել են։ Բայց ներողություն, մի հատ ու կարաս ասես, ինչ է միշտ կերծում, եթե տենց է, ինչն ա պատճառը։ Եվ մենակ մենք ենք կերծում, թե աշխարհի տարբեր երկրներում կերծում են։ Ես չգիտեմ, այսինքն մենք ինչ որտեղ սպեսիֆիկ բան ունենք կերծելու։ Բայց կերծում են նրա համար, որ իշխանությունը պահեն, կամ իսկ մյուս կողքի երկրներում։ Չէ, մյուս կողքի երկրներում չեմ եղել։ Հա, ասա մենակ Հայաստանում եմ ապրել, Հայաստանում եմ մասնակցել այդ գործընթացին։ Կամ իմ հա պատկերացումով ասեմ, թե թե ընկերցում նաև ընդդեմ։ Բնականաբար ցանկացած ով կերծիքի ա գնում, նա անում է իշխանության համար։ Իշխանության համար ասում ենք մեխանիզմ ստեցենք, որպեսզի այդ կերծումները կամ ամենամինիմալ լինեն կամ չլինեն ընդհանրապես։ Բայց այդ փողոցային պայքարը այդքան առաջին համապատասխանը արժե համակարգի։ Չա։ Փողոցային պայքարը ակասահմանադրական չի, ժողովրդը ապստամբելու իրավունք ունի։ Այդ միջազգային օրեն ապրագրված է։ Հա, դա չեն ասում։ Աշխարհի շատ ժողովրդավարի եւ հանրային բաժնումների ճաստի բախոր իրավունքի շրջանակներում, բայց ուղղակի ցանկալի չի արյան գնալ բնականաբար դրան ես բացարձակ մեզ երկիրը խոր չէ ուզի այդ տվա որը երկիր մենք կողմենք որ արունահայությունը մի փոքր գործ ընթացի բնականաբար արունահայության դաս չեր կարալ է միշտ հիմա ես դասում արունահայություն գտած մի բան ասեմ իհարկե շնորհակալություն գիտեք ես կարծում եմ որ մեր բոլորի մեր բոլոր խնդիրները հավես գալիս են դրա այն իրավիճակից երբ որ մենք
Ինչ-որ հարցի մասին խոսում են, հիմա օրինակ Սեղանի շուրջ նստած զրուցում են, և փոխանակ առաջ նայելով խոսենք, մենք անթաք հետ ենք նայում, ասում ենք բադու սենց, բադու նենց, բադու այսպես, բադու այնպես, այդ բադու տղայական, պիտի կարծում եմ մեր քաղաքական դաշտից, մեր քաղաքական լեքսիկոնից ի վերջո դուրս գա, և մենք մտածենք, ինչի մենք միասին չանենք, օրինակ այս նախագիծը, ինչի մենք միասին չգանք, մարդկանց չբացատրենք ամեն մեկս մեր ասելիքը, մարդիկ լսեն որոշեն, ինչ ընտրություն են կատարելու։ Մենք հիմա նոր քայլ ենք սկսել, այդ քայլը ուշնորակալություն, որ դուք մասնակից եք այդ քայլին, դա կարևոր է, ոչի ճակատը նկատի ունեմ, ոչի ճակատի ներկայացուցիչներին նկատի ունեմ, բայց տեսեք, այսօր առավոտվանից մեր հեռուստադիտողները և մեր հասարակության մեծ մասը էկրանների մոտ մեզ հետևել է ամբողջ օրը։ Ինքը հիմա շատ լավ տեսնում է, և նաև այս պահն է թերևս արդեն նայում, շատ լավ տեսնում է, ով ինչը ինչի համար է ասում, ինչ նպատակով, ով է ավելի հավասարակշռված բացատրում իր ոճը, կամ ով է ավելի հավասարակշռված և համոզիչ բացատրում իր այոն, այն հեռուստադիտողը, որը մեզ հետևում է, նա է լինելու ընտրողը, և այն խոսակցությունը, թե ինչու այսպես եղավ, ինչու այնպես, ինչու դուք այսպես արեցիք, այդ խոսակցությունները անկեղծ ասած մեր հասարակության մեծ մասին ուղղակի հոգնեցրել են, և ես կարծում եմ, որ քանի որ մենք լավ նախաձեռնության մասնակից ենք, և ամբողջ օրը մարդիկ մեզ հետ միասին, մենք հիմա ասում ենք հոգնել ենք, մի քիչ մրսել ենք, մի քիչ շատ ենք խոսացել, արդեն որոշ մարդկանց ձայները խրպոտում է, արդեն նկատելի է, ես հիմա մտածում եմ մենք 20 ենք շարունակելու այսպես խոսել, բայց այս նոր մեկնարկ է, նոր սկիզբ է, և մեր հասարակության կյանքում նոր իրավիճակ է, կարծում եմ նոր մաքուր օդ է սա, և այդ մաքուր օդը մենք պիտի կարողանանք այսպես լիաթոք ընդունել։ Եվ Նարեկ ջան, բոլոր այն բաները, որ եղել են ցավոք սրտի, իհարկե եղել են, դա մեր պատմության ամոթալի և վատ էջերից է, որևէ մեկը դա չի կարող հերքել և չենք էլ ժխտում, բայց կոնկրետ իմ ասածը որպես ազգային ժողովի պատգամավոր, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, այն է, որ արի առաջ գնանք, արի առաջ գնանք մի քայլ և գնանք այն փոփոխություններին, որը առաջարկվում է։ Հիմա ոչի ճակատ ինչ է ասում, ասում է, քանի որ դու ես առաջարկել, Մարգարիտ Եսայան, կամ Հանրապետական, կամ ես ասում եմ չէ, որովհետև ես քեզ չեմ վստահում, որովհետև դու ես կանես, այն կանես։ Ես եմ քեզ ասում եմ, հիմա ես իմ նպատակը, իմ ուղղությունը ապացուցելու այլ ճանապարհ չունեմ, քան քեզ ասեմ, արի կանգնի իմ կողքին, մենք գնանք միասին առաջ։ Այդ ճանապարհի ընթացքում դու ինքդ կհամոզվես, կամ բոլոր թերավատները կհամոզվեն, որքանով են իմ նպատակները ազնիվ։ Իսկ ես վստահեցնում եմ, որ այսօր հատկապես իշխող քաղաքական ուժը բոլորիցս լավ գիտի խնդիրները, բոլորիցս լավ է հասկանում, որ այսպես այլևս շարունակելը անհնարին է, և հենց այդ պատճառով առաջարկվում է այն փոփոխությունները, որին մեզնից շատերը մեր ներսում նույնիսկ դեմ են իրականում, որովհետև սա շանս չի տալիս որևէ մեկին 18 թվականին վերցնել իշխանության ղեկը և ասել՝ տղերք, ես կողնացեք, այն կողնացեք, այն ինչ որ ես ասում էի նաև ժողովրդին։ Սա հնարավորություն է տալիս քաղաքական միավորներին, քաղաքական ուժերին ուժեղանալ, դառնալ իրական քաղաքական միավորներ, և ոչ թե ինչ որ անձնական շահի, ինչ որ անձնական նպատակի շուրջը հավաքված մարդկանց խումբ, ավելի վատ բառ չեմ ուզում գործածել, գալ իշխանության, հետո աջուձախ անել ինչ որ ուզում են, սա քայլ է, որ այո մենք ենք առաջարկել, և եթե դուք հավատակ, որ այս քայլը արվում է ազնիվ մղումներով, մենք հաջողության կհասնենք։ Եթե դուք անդադ հետ նայելով ասեք 8 թվին այսպես արեցիք, 2003-ին այսպես արեցիք, 96-ին այսպես արեցիք, դուք հետ-հետ եք գնում, հասկանում եք, այն հայտնիք են, պիտի առաջ գնանք։ Ես ձեզ հիմա առաջարկում եմ, չէ, ես պիտի վերջացնեմ, ես պիտի վերջացնեմ, ես ձեզ առաջարկում եմ գնալ առաջ, երկար առաջ գնալու ճանապարհին դուք պիտի ուղղակի մաքուր ուղեղով և մաքուր սրտով գաք այդ առաջ։ Այսինքն դուք մտածում եք կանխակալ, որ մենք մաքուր սրտով չենք եկել այստեղ։ Չէ, Նարեկ ջան, տես էլի աղավաղում ես, չի կարելի, չի կարելի, չի կարելի հանցագործությունների դու աղավաղում ես էլի իմ ասած։ Ես չեմ աղավաղում, իհարկե աղավաղում ես, ես ասում եմ այն նպատակակետը, այն հեռանկարը, որին մենք ձեզ խնդրում ենք գալ միանալ։
Հերիքա անկախ հետ-հետ նայելով գնանք միտես որը անորոշության է։ Լսիքի հետ ազավանության բարը ասես է նարե իրական։ Ես ասում եմ չակետը դնա առաջ նարե։ Հիմնան բաժանկալի, բայց ասենք։ Հիմա եթե ուզում ես ինձ ճիշտ հասկանալ, քո այս դրամատրվածությունը ավելի մեծ հանցավորություն է հետոյի համար։ Եվ իրականում թող չակես նարե ջան, եթե վերջակես դի դու եթե վերջակես։ Սամբեր Վարմանյանը մի լավ առաջարկ ունի, որը դանդաղացնի Միկենաս, որ դուք դիպաս պետքա հոտը։ Այո։ Ես քանի որ հավատականությունը մի կողմ, համանդրությունը նաև համանդրությունը մի կողմ, համանդրության մասիններ ունեցած կարծիքները մի կողմ, սա Պրոշանի տուն հանգարանն է, մենք էլ նույնիսկ սպրոցի գույները եւ նախշու զարդ նավկա որ ավանդական հայկական օջախում են գտնվում, որտեղ նկունն է եղել։ Եվ մենք շրջապատված ենք գեղեցիկ սերի ներկայացուցիչներով, ինչպես ընդունված է մեր հայկական օջախներում, որ առանց արիքի նույնիսկ հավաքում են, ապարտադիր մենք որտեղ այս բաժակ ենք բարձրացնում խմելու մեր մայրերի, քույրերի, դուստրերի կենացը, ովքեր որ ունեն, ովքեր որ ունեն ասվաստա, որտեղ ավելի քաղցր բան աշխարհում հազիվ թե հնարավոր է պատկերացնել, մաղթելով որ դուք որ ասսու կողմի ձեզ տրված ամենակարևորը մայրանալու վերարտադրությունը ապահովելու եք գեր աստվածային երևի շնորը, միշտ լինեք առողջ, միշտ լինեք երջանիկ, միշտ լինեք ուժեղ եւ ես կատակով նոր մենք խոսում ենք, ասում եմ որ իշխանությունը ընդհանրապես պետք է ճիշտ լինի կամյանց հանձնել, շատ կարևոր ռեպլիկ եղավ, ասում եմ դուք նկատի ունեք որ օրինականացնեն այդ հանգամանքը, որտեւ ամեն դեպքում կանանցն է իշխանությունը համագործակցության մեջ, բայց օրինականացնեն, եկեք բաժակ բարձրացնենք կադաստրի միջոցով կանանց կենացը, ձեզ մաղթենք առողջություն եւ բոլոր մայրերին, քույրերին, դուստրերին արև շատություն, անհոգություն, հնարավորինս որպեսի մեր երկիրը միայն ձեր ժպիտով, ձեր հոգատար ձեռքերով, մեր մանկավարժների մեծ մասը կանայք են այն ձեռքերով, կարող է քայլ առ քայլ առաջ գնալ, ամեն դեպքում ծանրությունը ամենադժվար պահին է ձեր ուսերին եղե եւ աստված չտա, էլի ամենադժվար պահին եւ նույնա մնալու է ձեր ուսերին, այսօր շատ ընտանիքներ ովքեր ամուսինները արդերքում են աշխատում, էլի իրենց ուսերին դուք համ երեցի կամ փիլացիկ ինեք, կարող են ձեզ չէ շնորհակալություն, կարող են ձեզ մտքերով գաղափարներով չէ շնորհակալություն, էլի կարող են մտքերով գաղափարներով իրար հակասել, դա նորմալ է, նորմալ է, արի դա նորմալ է, ես ասում նորմալ է, չարժի ավելի խորացնել, չեմ խորացնում, բարի, բայց մի հատ ձեզ որ դա բարի, չի ինտուր, սաճա, բարի, կարող են չէ, չի ինտուր, դուք ես եք դինաս, հոզան, բարի, ջանդերն ասած էս է ասում, մանկաբարձ երեցիկ ձեր ներկար Ուրեմն Սամվել Վարմանյանը շատ ճիշտ բան ասեց, ունենք 9 ճյուղ, այո։ Շատ լավ բան ասեց, ճիշտ է ասում, կանացը չեն վիճում ընդհանրապես։ Ուրեմն կանաց պետք է սիրել, հարգել, կանացը չվիճել։ Ես բայց հետեւյալ, այսօր մենք եղանք տարբեր գյուղերում, պարոն Արաքելյան, ես իմ ներս բազմազան Արաքելյանը, այդ ուրեմն ուզում ասեմ, որտեղ ինքը տեյակ չի։ Ուրեմն մեր յուղական համայնքներում ինչ անալիտիկ վերլուծական միտք ունեցող հոյակապ կանայք կան։ Այն հրապարակում Սասունիկ յուղի, Սասունիկը այն որ լավ մանկապարտեզ ունի, ուրեմն լավ մշակույթի պալատը կարծեմ չէ հələ պետք է կարգավորվի, եւ կարգավորված են ընդեր սպորտի, հա սպորտի, սպորտի մասով։ Ուրեմն ինչ եմ ուզում ասել, խոսում ես մարտիկ ամեն ինչի ստերակ է։ Նույնիսկ այնտեղ պատգամավոր կար 99-95 թվերի Սվետլանա Գևորգյան, Գերագույն խորհրդի մի խոսքով հաճույք է ստանում, որ մարդիկ քաջատերյակ են։ Եվ գիտեք ինչ, ամենամեծ արժեքն է, որ մեր գործընկերները մենք գնում ենք, մարդիկ սիրով ընդդակ արժեք հա,
չեն կարող ամտեսենք որ ժողով դա այսօրվա ամենակարևոր արժեքն է եւ նարեկի ինչ որ ասում է մեր բառնելը դու մեր մարզը հյուրասեր ա հյուրասեր հա ուրեմն ընդհանրապես Հայաստանը հյուրասեր երկիր է մենք պետք է կարողանանք գնահատենք մարդկանց մարդը շատ բան չի ուզում մարդ ուզում է հոգատար քաղաքացի իր հետ խոսես իրան բարևես եւ պարոն Ֆարմա այդ նույն բանը մենք պետք է եւ մեր բոլոր պատգամավոր գործընկերներին եւ մեր ընկերներին ընդհանրապես հարևանա աշխատանքային վայրում ես դու որտեղ ես այս բարեկարգությունը կոնսենսուսային մթնոլորտը պետք է թևածի եւ մենք կարողանանք ինչ-որ իդեաների շուրջը համախմբենք Հայաստանը պետք է գաղափարներ ունենա որի շուրջը պատրաստ լինի միասին գնալու Որովհետև եթե մենք այդ գաղափարների շուրջը չհամախմբենք, անընդհատ ինչ-որ բանից դժգոհ կլինենք։ Վերջին հաշվում է բացասական սպասումների ֆոնդը պետք է անենք մենք։ Կարող ենք, թե չենք անա։ Եթե չանենք, Հայաստանը բիզնեսի մեջ փող չեն դնելու։ Մարդը պետք է հավատա, որ բիզնեսի մեջ փող ա դնում, ա չան ստանալու է։ Սա է խնդիրը։ Դրա համար իսկ անա է ամենակոնսոլիդացնող գործոնն է։ Ամենակոնսոլիդացնող գործոնն է։ Դրա համար իսկապես շատ կարևոր կենացել, մեր կանայք շատ դժվարություններ են տեսել, ընտանիքների բեռնա, մարդիկ աշխատում են, պետք է իսկապես մեր կանան շատ սիրեն եւ հարգեն։ Հենց որ շատ սիրով խոմում եմ մեր բոլոր կանաց կենացը։ Պարլամենտում էլ թիվը գնալով ավելի մեծ է։ Այո, ավելի ավելացնենք, այո։ Դե հիմա ոնց կարող եմ չասել։ Եվ վարման կարգով միշտ առաջինը հազ զայն տա։ Ես պետք է կարող եմ չասել։ Տանմնակարգում առաջարկի ներողություն, վարման կարգով չէ, առաջինը տա կարա։ Հիմա ոնց կարող եմ չասել, որ շնորհակալ եմ մեկ իհարկե, որ դուք մեր կենացը խմում եք։ Բայց գիտեք, այսքան շատ մի ասեք, որովհետև երբ ասում եք մի բան շատ ասել, մենք սկսում ենք գրջորեն կասկածել, ինչ պետք է շատ ասում։ Այդուհանդերձ եկեք համաձայնենք որ այո մենք բոլորս համաձայն ենք կանանց որ ասում եք գուցե ինչ որ բաներ կարելի է նաև էլի ասել թե պետ շատի մասին բողոք դեկացեցի բայց ես կարծում եմ եթե տղամարդիկ ուժեղ են եթե տղամարդիկ իրենց ստեղին եւ իրենց գործունեությունը իրենց աշխատանքը կատարում են տղամարդավարի միայն այդ հասարակություններում են կանայք ուժեղ Տղամարդը պիտի իր տեղում լինի եւ աշխատանքում եւ ընտանիքում եւ սեղանի շուրջ։ Տղամարդը պիտի ընկալի իր եւ ահակարակ սեղի սեռի տարբերությունները եւ եթե տղամարդը ինքը ուժեղ է իր բոլոր ոլորտներում եւ իր դրսեւորումներում, նրա կողքի կինը վստահաբար շատ ավելի ուժեղ է։ Եվ ես այդ կանանց կենացի կողքին ուզում եմ ավելացնել այդպես իլրումն, նաև տղամարդկանց կենացը խմենք, որովհետև մենք կանայքս առանց տղամարդկանց շատ կիսատ ենք իվերջո։ Եվ առաջարկում եմ խմենք ձեր կենացը, բոլոր տղամարդկանց կենացը եւ տղամարդկանց առողջություն ապահովություն մաղթել, մեր զինվորների խաղաղ ծառայություն եւ որ այդ դեպքը որ եղել է, այլևս անկատ ասում ենք, այլևս չգրկվի ցավոք սրտի դառնում է։ Ի վերջո մենք հասնենք այնպիսի իրավիճակի, որ մեր սահմանները իսկապես խաղաղ լինի եւ մեր տղաները խաղաղության մեջ ծառայելու վերադառնան։ Տղամարդկանց համար։ Ֆուտբոլի շրջանային առաջնությունները ունեն, մենք աշխատանքի մեջ հիմա չկաս։ Հիմա հիմնական մեթոդը իրար հետ խաղում։ Դուք չպատասխանեցիք։ Չէ, ֆեդերացիան է։ Մենակ չկարողա։ Ֆեդերացիան է ղեկավարը, իսկ եւ իրան տարբեր մշակույթի մասնակցություն է։ Գյուղի հիմնական։ Չէ, որովհետեւ հիմա շարունակում։ Ես հիմա ասում եմ։ Իսկ այն ժամանակ նախագծի։ Հիմա հարթավանձ։ Այս կարգի ծիվը խաղաց։ Հիմա մենք կարգացանում ենք Արագացնի դիտեմ։ Մենք պարլամենտում ֆուտբոլի դիմումներ ունենք, մի անգամ մակետը ձեր թիմը իսկ մեկ հետ դան գյուղ խաղում։ Բայց դու մարզավոր ֆուտբոլի դիտերացիաներ կա՞, մի զանաչին անգամ ես եմ ծիծաղում։ Իսկ հետո դու ցանկ միկենացը ես ունա, էլի ասում։ Պարող է եղել Ալևան Դանիլյանը։ Չէ, չէ, ընդհանրապես պատմության մեջ աշտարակցիաներ այդ ֆուտբոլիստը։ Մենք ունեցել ենք Բանյան։ Պետ, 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 պետ,
Միկա ազատած է, լավ տեղը խաղաց։ Չէ, Միկա չէ, հավաքական հավաքական։ Չէ, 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 մտածողությունների խաչմերուկ է դառնում, որովհետև բոլոր մասնակիցները ամեն մեկը սեփական մտածողություններ ունի, անկախ նրանից ոչի մասնակիցը թե այոյի։ Ես ուզում եմ խմում մարդկային սկզբունքների կենացը և սկզբունքային մարդկանց կենացը։ Ու մեզանից ամեն մեկը սեղանի շուրջ նստած, ով իրեն համարում է սկզբունքային մարդ, ես խմում եմ իր կենացը։ Սկզբունքային մարդկանց կենացը։ Իրեքեր ճապոնյան ընդհումար չի, եթե բան ես ասում, որ ինքը քեզ լսնես։ Եթե լավ հարգնարկել ամենը։ Չէ, Աշտարակում պատմում են ռեգիոնալ հակամարտությունը ոնց է ու ինչի մասին է պատմում։ Ամեն մի մարզում բնակավայրը, եթե իրար կողմ, ամեն մի ռեգիոնում լինում է մի բնակավայր, որի մասին սկսում են անեկդոտներ պատմել։ Հիմա Արագածով նույն ես դեպքում Ապարանը ազատի վա, ավելի, ասենք Թարմը նայել, որ այդ Հյուսեյևի հետ կապած որ ցույց էին անում, հա։ Հա, իրանք են արել։ Չէ, հա, դե գիտեմ, ես նարեկի տեսել եմ հերստացի, շո։ Հիմա Ապարանցիկ աշտարակցիների վրա, այսպես ասած, գնում են մասնակցելու, պատրաստում են գնալու մասնակցելու, որ հասնում են այստեղ, այս մեր հրապարակը, նաև աշտարակցիները, հնուց ընդունվածը ուրուց են ասում, այսինքն ուղենի մեր շատ է եղել հրապարակում, ասում են, որ հասնում են ուրուց, ավտոբուսը աջատում են, այդ շարժիչները, ասում են կամաց, կամաց անցեք աշտարակցիները հնացել։ Այսինքն պասի մեկ էլի մեկ, հապարանցի գնում են ճուցից։ Հատա մեզ մենք չեմ եղան դրանից, գուցե մոտիկ է գալի պասի։ Աշտարակն էլ լավ է պայքարը։ Բայց ապարանը շատ ուժ է, ապարանը շատ ուժ է, ասինքա ապարանը ֆեդերալ բնույթ է, խմբերով գալիս էին, ավտոբուսները ապարանը չէ, խմբերով գալիս էին, բայց ինք կարծիք ասեմ, տղեկ է իրանք, իրանք ծերունդը, այդ օրեր բարի գործարանց, նախ վստահություն առաջացրեցին ամբողջ ժողովրդի մոտ, որ իրանք ծերունդը պատրաստ ավելի խոհեմ, կոնկրետ նպատակի համար առանց այլևալությունների պայքարել, օրինակ ինձ մոտ, ինձ համար դա լավատեսության մեծ աղբյուր, շատ մեծ աղբյուր։ Եվ նաև կոնկրետ մարդիկ մարդ ուզեց։ Անկարայան, ամենամտերից այդ օրերից, որ երիտասարդությունը դեղին ներկայացված են մասնավորում, որ շատ ակտիվ է հանդեսավորում, շատ կշռադատված է, դա ոչ մի բախտի չէ ճանաչում, սա ամեն կարևոր հանդանակությունը, որ դու պատրաստ ես ասել մեծ պատասխանատվություն ստանձնել, շատ առաջ ինքնակազմակերպող, ինքնակազմակերպող քաղաքացի, երիտասարդ ավելի կարևոր է քաղաքացին։ Ես որպես քաղաքացի եմ ասում։
Հավաքսել եմ միացել։ Չէ, հասկանալ եմ, բայց հասկանալի է, բայց իրա բնույթով ավելի ընդդիմադիր քաղաք, հա միշտ եղել են որ։ Չէ, չէ, չէ։ Այո, եւ ոչ, նախագծի առաջին նորն ավարտված է։ Այնինչ կմնա տեսախցիկներից այն կողմ կարող եք տեսնել մեր օրագրերում, իսկ վաղը մեզ ավելի երկար ճամփորդություն է սպասում։ Դե ի՞նչ, բարի երթ մեզ։ Չէ։ Ուսի եւ Արմյուզի եթերում։ Այո եւ ոչ։ Արմյուզը եւ Ամեկ Պլյուսը ներկայացնում են Կարեն Քոչարյանի նոր հեռուստանախագիծը։ Նոյեմբերի 13-ից մինչև դեկտեմբեր